Հայաստանի ազգային հավաքականի կազմում հանդես եկած ֆուտբոլիստներ Գոռ և Էդգար Մալաքյաններին մեղադրանք է առաջադրվել ոստիկանության աշխատակիցների նկատմամբ բռնություն գործադրելու և խուլիգանություն կատարելու համար։ Քնչական կոմիտեն եղբայրներին կալանավորելու միջնորդություն է ներկայացրել դատարան։ Ըստ մեղադրանքի օրեր առաջ ճանապարհային ոստիկանության ներկայացուցիչները նկատել են կայանման կանոնները խախտած եղբայրների ընկերոջը պատկանող ավտոմեքենան և բարձրախոսով ներկայացրել մոտենալու պահանջ։ Վարչական իրավախախտման վերաբերյալ փաստով կազմել են արձանագրություն։ Այդ պահին նրանց են մոտեցել ոչ սթափ վիճակում գտնվող ֆուտբոլիստ եղբայրները, պահանջել տեսուչներից իրենց մարզիկ ընկերոջը պատասխանատվության չենթարկել։ Մերժում ստանալով դիտավորությամբ խոչընդոտել են ոստիկանների ծառայողական պարտականությունների իրականացմանը, քաշքշել նրանց, պոկել ոստիկաններից մեկի ծառայողական կրծքանշանը և տեսագրիչ սարքը, մյուսի ուսադիրը։ 26-ամյա եղբայրը բռունցքով հարվածել է ոստիկաններից մեկի դեմքին և պատճառել մարմնական վնասվածք։ Նրանց են մոտեցել նաև ոստիկանության այլ ծառայողներ և ԱԱՑ քննիչներ, ըստ մեղադրանքի վերջիններից նկատմամբ ևս բռնություն է գործադրվել։ Այսինքն միջադեպին ներկա են եղել առնվազն 2 իրավապահ առույցի ներկայացուցիչներ։ Ֆուտբոլիստ եղբայրների փաստաբանի պնդմամբ առերեսման ժամանակ տուժող ոստիկանը առերևույթ որևէ վնասվածք չի ունեցել։ Փոխարենը պաշտպան Գոռ Միքայելյանը հրապարակել է Մալաքյան եղբայրների լուսանկարները, որոնցում նրանք կապտուկներ ունեն դեմքին։ Հիմա ով է ծեծվածը և ով ծեծողը, հարցնում է փաստաբանը։ Ակնհայտ է էլի, որ այն ինչը որ մեղադրանքով ներկայացվել է, այտենց ուղղակի չի կարող լինի էլի, չեն կարա երկու տղաներ, ինչքան էլ իրանք սպորտսմեն են, ինչքան էլ ֆուտբոլիստ են, չեն կարող այդ բոլորին հերթով ծեծի ենթարկեն ու այտենց իրանք վնասված ստանան ու որևէ մեկը վնասված չստանա։ Կարծում եմ գոնե դատարանը այս ամենին ուշադրություն կդարձնի։ Փաստաբանի խոսքով ներկայացված մեղադրանքը ընդհանրական ձևակերպումներ ունի և իրենց համար անհասկանալի է։ Բայց այս պահին մեր համար պարզ չի, վերջը իրանք ինչն են դիտարկում բռնություն, ինչն են դիտարկում այլ անձանց հասարակական կարգի պահպանություն իրականացնող անձանց նկատմամբ դիմադրություն ցույց տալ։ Եթե պարզ լինի, ես կարամ ձեր հարցին պատասխանեմ, էլի, բայց այն ինչը, որ նկարագրված է մեղադրանքում, ըստ իմ տեղեկության, այդպես չի եղել, ինչը, որ ներկայացվում է բարոյական իրականացնող մարմնի կողմից, ինչը, որ ներկայացվել է քնչական կոմիտեի կողմից, հրապարակել է քնչական կոմիտեի կողմից։ Դե քնչական կոմիտեն ինչ է հրապարակել, երկու ֆուտբոլիստները վիճաբանել են ոստիկանների հետ, կատարել են խուլիգանություն, ծեծի են ենթարկել նրանց։ Հիմա հետագայում քննության ընթացքում, երբ որ առերեսումը կատարվում է ճանապարհային ոստիկանության աշխատակիցների հետ, ընդամենը մի հատ հարվածի մասին են նշում։ Ենթադրենք, լավ, այդ ոստիկանը ամեն ինչ ճիշտ ասում, այդ հարվածը ենթադրենք եղել է, արդյոք այդ երկու եղբայրները ծեծի են ենթարկել ճանապարհային ոստիկանության աշխատակիցների։ Պաշտպանը պնդում է, եղբայրները ոչ միայն դեմքի շրջանում վնասվածքներ ունեն, այլև գլխի, մարմնի տարբեր հատվածներում։ Միջադեպին է անդրադարձել Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ Արմեն Մելիքբեկյանը, դիմել է իրավասու պաշտոնատար անձանց, ակնկալելով դեպքի անաչար քննություն և ազատությունից զրկելու հետ չկապված այլ խափանման միջոցների կիրառման հնարավորությունը։ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի պատասխանատու պաշտոնատար անձինք պատրաստակամություն են հայտնել հանդես գալ նաև անձնական երաշխավորությամբ։ Էդգար Մալաքյանը հանդես է գալիս Երևանի Արարատում, Գոռը, Փյունիկում։ Այս օրերին բազմաթիվ ֆուտբոլիստներ սոցցանցերի իրենց էջերում զորակցությունն են հայտնում եղբայրներին և իրավապահներից պահանջում միջադեպը ներկայացնել ողջ եղելությամբ, այլ ոչ դրվագներով։